Խորհուրդն է այսօրվա եւ սա այն է, ինչ այսօր բավականաչափ բացակայում է հատկապես իշխանավորների մոտ։ Եւ սրա վերջ իսկապես պետք է տալ։ Պարոն Քոչարյան, Փաշինյանը եռագլուխ կուսակցություն են անվանում ձեզ, նրա կուզեի նրա Էլ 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 հերիք է։ Չեմ ուզում այս սուրբ տեղը քաղաքական, այսպես ասենք, չէ։ Կուսակցությունները ասել է երեկ Ղարաբաղը մերը չի, չի էլ եղել, Մենք արդեն ասել ենք, եռագլուխը դա ինքն է, Ալիևը եւ Էրդողանը, հա, եռագլուխը, իսկական եռագլուխը։ Պարոն Քոչարյան, ըստ վախենում է ձեզնից, մյուս ուժերից Փաշինյանը, որ այդպես պայքարը։ Հերիք է, հերիք է, հերիք է։ Մի քիչ այն տեղը չի, որտեղ ասենց ծավալվեք, էլի կներեք։ Վաղվանից ռեժիմի մեջ ենք, ովքեր ենք նայում, երևի արդեն էլ քաջ։ Եղավ, դե լավ, ցտեսություն, ցտեսություն։ Ներեցեք։ Ցտեսություն, շնորհակալություն, ցտեսություն։